Քրիստոսին անկեղծ սիրողին բարեկամ։ Կա թեմա աստվածաշնչից եւ ես ուզում եմ այսօր միասին այդ թեման մենք զարգացնենք։ Թեման ակտուալ չէ, բայց խիստ կարևոր։ Նա կլներ ակտուալ, եթե հույս պահանջված լիներ, բայց դրա համար մարդը պիտի ընկալեր այդ դրա խորությունը, մարդը պիտի ընկալեր, մարդը պիտի հասկանար սա։ Թեմայի վերնագիրը մենք կանվանենք միասին քահանայություն։ Վերջերս իմ հոգևոր բարեկամի հետ այս հարցը քննարկելուց ես տեսա, որ խիստ կարևոր է, որպեսզի այս մասին հասարակությանը ներկայացնել, եւ իմ հոգիս կարծես ստացավ պատգամ Աստծուց, որպեսզի այս մասին ես կիսվեմ հասարակության ավելի շատ շերտի հետ, քանակի հետ, մեծ շերտի հետ, եւ նայենք այսպես էս հարցին, թե ինչ է իրենից ներկայացնում քահանայությունը։ Մի անգամայն, երբ որ մենք ուսումնասիրում ենք Ելից գիրքը, մոտավորապես 25-ից սկսված, 25-րդ գլխից, մենք նկատում ենք, որ Աստվածաշունչը ներկայացնում է ոչ միայն ատրիբուտները ժողովրդի խորանի, այլև քահանայի զգեստները, ու ներկայացնում է ներքևի շորը, որի վրա հագնում էր կարճ շոր, որի վրա դրվում էր եփուտը, որի վրա դատաստանի լանջապանակը, եւ այսպես։ Քահանան ուներ կոնկրետ համազգեստ, եւ այդ համազգեստով նա տարբերվում էր բոլոր մարդկանցից։ Եվ երբ որ մարդիկ նայում են քահանային, հիմա էլ, եթե ինչ որ մեկը, եթե անգամ քահանա չի, հագնի մի հատ իր, այսպես կոչված փարաջան, ինքը հագնի եւ այսպես քաղաքով քայլի, բոլորի ուշադրությունը գրավում է, քանի որ նրա ունիֆորման տարբերվում է մյուսներից, եւ այդ, ասենք, համազգեստը արտահայտում է, որ այդ անձնավորությունը կյանքի ոճականությամբ տարբերվում է մյուսներից, որ ինքը ընտրել է մի այլ ուղի, եւ այդ ուղով է ինքը գնում։ Մարդիկ նայելով նրան, իրանք միանգամից պատկերացնում են Աստծուն։ Կարող է այդ համազգեստի տակ լինի մի անօրեն անձնավորություն, բայց մարդը, երբ որ նայում է համազգեստին, նա սկսում է միանգամից ապրել, ասոցացվել նրա մեջ աստվածայինը, երկնայինը, հրեշտակայինը, անըմբռնելին, անհասկանալին, եւ այսպես։ Հիմա ես ուզում եմ հարցին մոտենալ լրիվ ուրիշ ուղությամբ, ոչ թե համազգեստով, ոչ թե, ասենք, նրա ասած խոսքերով, քարոզներով, ոչ թե ինչ-որ բաներով, այլ լրիվ ուրիշ ուղությամբ մոտենանք այդ հարցին ու տեսնենք, թե ինչ է քահանայությունը, ընդհանրապես ինչ է քահանայությունը, եւ որքանով է քահանայությունը կապված համազգեստի հետ, որքանով է քահանայությունը կապված արտաքին ատրիբուտիկայի հետ, որովհետեւ մենք արտաքինով ենք նայում հարցերին, մեզպեսի խոսքը ընդունում են համազգեստով, ճանապարհ են դնում ուղեղով, մտքով, այսինքն принимают по одежке, провожают по уму, sense մի հատ խոս գոյություն ունի։ Եվ այսպես, մարդու հետ շփվելու ժամանակ, երբ որ նայում ես, նա շատ կոկիկ հագնված, միանձնավորություն, բայց երբ որ նա այդ շփվում ես, ապա նրա ինտելեկտուալ զարգացվածության մակարդակը հաշվի առնելով, այդպես ես նրան ճանապարհում քեզանից, եթե ոչ արտակուստ, ապա ներքուստ դու այդ համոզմունքն ես ունենում։ Ո՞վ ես դու։ Քո մասին Աստվածաշունչը ասում է, որ դու քահանա ես։ Քո մասին Աստվածաշունչը ասում է, որ դու թագավոր ես։ Քո մասին Աստվածաշունչը ասում է, որ դու թագավորական քահանայություն ես։
իրոք դա այդպես է։ Հիմա ես չեմ ընկնում քո մեղքերի հետևից, ես չեմ գնում ինչ-որ բաներ, որ ասեմ, այդ դու այսպեսի բաներ ես արել, ես դրա մասին չեմ ասում, ես չեմ ասում, թե օրը ինչքան ես սուտ խոսում, կամ քանի անգամ ես դու հեգնում կամ ծաղրում սրան կամ նրան, այդպեսի բաներ չեմ ասում, ինձ դա պետք չի, քեզ էլ դա պետք չի, ես ուզում եմ այսօր քո հայացքը ուղղեմ լրիվ ուրիշ գործողության վրա, լրիվ ուրիշ։ Ժամանակակից մարդիկ, խոսքս միայն հավատքի մարդկանց մասին է, հենց ասում են քահանա, պատկերացնում են համազգեստ, բողոքական եկեղեցին պատկերացնում է ինչ-որ մեկը, որ այստեղ միած սպիտակ բան ունի, այսինքն մի մոդայա, այսպես համազգեստ, միած այսպես ստայեջի վարետնիկ, ուստեղը միած սպիտակ բան, որ իրանք իրան ցույց տան, որ իրանք քահանա են, կամ էլ թե չէ փողկապով մեկը աստվածաշունչը ձեռքին, հա՞, աստվածաշունչը, գիտեք ինչի են պահում աստվածաշունչը ձեռքիս, իմ նպատակը միայն մի բանն է, մի բան, դեմոնստրացիան Աստծո խոսքի, որ սա վաղուց արհամարված է, արհամարված, իմ նպատակը չէ, որ ինչ-որ մեկը ձեռքից տեսնի աստվածաշունչը, սա անում է միայն մի նպատակով, որ այսօր բոլորը դարձել են կոմպյուտերային մարդիկ, եւ իրենց թվում է, որ իրանք կարդում են աստվածաշունչ, բայց չկա այդ բան իրանց կյանքում, նրանք վաղուց մոռացել են աստվածաշունչը, վաղուց, այս գիրքը վաղուց մոռացված է, նրանք լսում են այսպես կոչված հոգևոր երգեր, նրանք լսում են այսպես կոչված քարոզներ, նրանք մասնակցում են այսպես կոչված ժողովների իբր երկրպագության, նրանք մասնակցում են նույնիսկ գիշերային աղոթքների, բայց նրանք չեն կարդում աստվածաշունչ, ժողովուրդը դադարել է Աստծո խոսքից վախենալուց, դողալուց այս խոսքի առաջ, այս խոսքի առաջ, սա վստահված խոսքն է, մեզ վստահված խոսքը, իսկ մեկ քանիսները ավելի առաջ են գնացել, նրանք փոխում են այս խոսքը տարբեր ձևերով, բաներ են ավելացնում, եթե դուք ուշադրություն դարձնեք գրքի մեջ, իբր թե խոսքը մեկնաբանելու համար այնտեղ կան ֆրազաներ, այնտեղ կան նախադասություններ, որը վերծված է փակագծերի մեջ, այդ փակագծերի մեջ վերծված խոսքերը աստվածաշնչում գոյություն չունեն, այդ ամենը գրվում է իբր թե այս նպատակով, որպեսզի պարզաբանեն առաքյալի ասած խոսքը, պարզաբանել պետք չի, պարզաբանողը Սուրբ Հոգին է, այդ խոսքերը ընդամենը շեղում են ու աղավաղում են ավետարանը, ուրիշ ոչ իմ բան, սրբագրիչները միշտ խախտել են խոսքը, բայց Աստծո Հոգին մեզ օգնում է, որպես այդ խոսքը պին բռնենք, հիմա նպատակս այս խոսքերի սա է, որ թե ինչու եմ ես բռնում ձեռքիս աստվածաշունչը, որ մարդկանց ուղղեմ դեպի աստվածաշունչը, ուրիշ ոչ իմ բան, ուրիշ ոչ մի նպատակ չկա սրա մեջ, հիմա ասացեք խնդրեմ, երբ որ մենք ասում ենք քահանա, ի՞նչ է մեր մեջ ասոցացվում, այն ի՞նչ ասոցացիա է գալիս մեր մեջ, ի՞նչ ենք մենք զգում, երբ որ մենք ասում ենք քահանա հասկացողություն, ո՞րն է դա, եթե մարդը հոգևոր անձնավորություն է, նա կհասկանա միայն մի բան, քահանան կապված է անմիջապես մի ատրիբուտի հետ, որը գտնվում է ժողովքի խորանում, մի բանի հետ, մի բանի։ Աբրահամը մոտեցավ Աստծուն զոհաբերությամբ, Իսահակը մոտեցավ Աստծուն զոհաբերությամբ, Հակոբը մոտեցավ Աստծուն զոհաբերությամբ, բոլոր մարգարիները մոտեցան Աստծուն զոհաբերությամբ, Քրիստոսը մոտեցավ Աստծուն զոհաբերությամբ, հենց որ մենք ասում ենք քահանա, մեր մեջ, եթե մենք հոգևոր ենք, ասոցացվում է Աստծո զոհասեղանը, զոհասեղան, որի վրա քահանան պիտի զոհմատուցաներ, սրանից այ ճշմարտություն գոյություն չունի, չկա, այո նա կապված է եւ ջրավազանի հետ, որտեղից նա վերջում մեր լվացում էր, նա կապված է եւ սրբության խորանի հետ եւ սրբության սրբոցի հետ, նա կապված է ամբողջ տարածքի հետ, նա կապված է այդ ամենի հետ, բայց նրա հիմնական տեղը գտնվում էր զոհասեղանը, քահանան նա էր, որը իր հունք ուներ զոհաբերելու և զոհաբերություն տալու, սա իր իրականությունը, բայց այն քահանաները, որոնք եկան, այդ հազարավոր քահանաները, որոնք եկան Քրիստոսից առաջ և Քրիստոսից հետո, սրանք ամբողջը վերցրեցին և սրանց հիմնական մասը աղավաղեցին քահանայության հասկացողությունը, աղավաղեցին ու ոչնչացրեցին սա, որովհետև շատ հեշտ էր վերցնել կենթանիներին և զոհաբերել, շատ հեշտ էր, վերցնում ես կենթանում, անասուն են վերցնում ես,
որոնք որ մաքուր անասուններ են կոչվում, որոնք որոճացող են, կրճխակներ ունեն, կրճխակները խոր ճղկված ունեն, եւ այս կենթանիներին զոհաբերում էին, սա շատ հեշտ էր, հազարավոր զոհաբերություններ։ Սողոմոնի մասին գրված է, որ ես չգիտեմ, քանի հազար անասուն զոհաբերեց։ Ասում ոց սա ընդամենը ծիծաղ էր առաջացնում։ Սա մի իրավիճակ է, որտեղ որ մարդը աշխատում է խափի Աստծուն, իբր թե ինքը շատ զոհամատուցան է։ Ես մի անգամ մտա տաճար, այստեղ մեզ մոտ Վանաձորում, եւ նկատեցի մի անձնավորություն, որը այսպես խրցով, այսպես խրցով վերցրել էր մոմերը, խրցով բերել դրել այդ ավազի մեջ, այսպես դրեց մոմերը, մի հատ էսեն ձեռքով սենց գլխից սենց խփեց ու բոլորը վառեց։ Շատ մոմեր բերել։ Ուրեմն ասում կարելի է խափել այդ օրը, որտեղ ինքը շատ մոմեր վառում այդտեղ։ Այդպես էլ մարդկային զոհաբերությունները, նրանք զոհաբերում են։ Բայց այս հիմա, երբ որ մենք 18-րդ գլուխը ուսումնասիրում ենք այդ միջան գրքի, այնտեղ գրված է, որ վայ, վայ, այլ ոնց պետք է մեր առևտուրը կատարվի, ինչ պիտի լինի, քո մեջ այլևս չի վաճառվելու այս բաները, եւ գրված է այսպես. Ցելա ի դուշ չլավեչսկիխ, նաեւ մարդկանց մարմինները եւ հոգիները։ Շատ զարմանալի է, որ առևտրի ժամանակ Պորնիկ Բաբելոնում, Մեծն Բաբելոնում վաճառվում էին մարդկանց մարմինները եւ նրանց հոգիները։ Այսօր սա կատարվում է միանգամայն։ Այդ է շատ ակտուալ է այսօր։ Այսօր մարդիկ ուզում են, որ իրենց տաճարները լցվեն մարդկանցով, քանակ, թողան, եւ մարդիկ գալիս են, որ երբ որ նրանց սուտ ուսմունքով լցվում, նրանք իրենց հոգիները վաճառում են։ Ում են աղոթում նրան, ումով ձևավորվում են նրան։ Ասեմ քեզ մի գաղտնիք, դու ձևավորում ես նրանով, ում աղոթում ես։ Եթե դու ինձ կասես, որ դու աղոթում ես Քրիստոսին, ես կասեմ, բա դու ում ես նմանվել։ Եթե դու չես նմանվել Քրիստոսին, ում ես աղոթես քան տարիների մեջ։ Ինչն է, որ քեզ պիտի փոխեր, որպեսզի դու կարողաներ այդ կերպարը ձեռք բերել, կարասաս, կասես ինձ։ Մի քիչ բարդացնենք խոսակցությունը։ Ես գիտեմ, որ շատ ցանր է նման խոսակցությունը լսելը, ես գիտեմ, բայց ես պարտավոր եմ ես մասին ասեմ քեզ, ուշադիր լսի, դու ասում ես, որ Քրիստոսը քո ուսուցիչն է, ես ասում եմ ամեն։ Դու ասում ես, որ Քրիստոսը քո վարդապետն է, ես ասում եմ ամեն։ Ամեն, այսօր բոլորը, ով տեղից վեր է թռնում, նա վերցնում է աստվածաշունչը, սկսում է քարոզել։ Ով էլ պետք է քարոզի, նա գնում է մտնում է անկյուն ու սկսում է լռել։ Լռիվ հակառակ պատկեր, լռիվ հակառակ իրավիճակ։ Մարդիկ չեն ուզում կանգնեն իրենց տեղում, ինչի համար եւ որտեղի համար իրանք կանչված են։ Նրանք չեն ուզում կանգնել այդտեղ։ Նրանք ուզում են ստվերի մեջ գտնվել, որովհետև իրենց սեփական գիղքերը պիտի տանեն առաջ, իրենց սեփական մտածողակերպը եւ իրենց սեփական ցանկությունները իրանք պիտի կատարեն եւ աստուն հակառակ պիտի գնան։ Բայց եթե դու ասում ես, որ Քրիստոսը քո վարդապետն է եւ քո ուսուցիչը, հիմա ես քեզ մի հատ հարց տամ։ Ինչ արեց Քրիստոսը այն ամբողջ այդ արածը, ինչով, ինչպես կարելի է սա ներկայացնել։ Ինչ արեց Քրիստոսը։ Նրա մասին գրված է Եբրայեցի սխտի մեջ, ոչ թե իմ մասին, ոչ էլ քո մասին, այլ Քրիստոսի Աստծո որդու մասին գրված է այսպես, որ եթե նա մնար երկրի վրա, նա քահանա չէր լինի։ Այ քեզ բան, երկրի վրա քահանաներ, որտեղ եք, որտեղ եք դուք, անհրաժեշտ չկան, չկան այդ քահանաները, որովհետև նրանք երկրային մասշտաբի քահանաներ են, նրանք մարդկային մարմինների առևտրով են զբաղված, նրանք զբաղված են մարդկային հոգիների առևտրով։ Ինչ է կատարվում։ Քրիստոսը եթե մնար երկրի վրա, նա քահանա չէր լինի։ Ուրեմն Քրիստոսի օրինակը մի բան էր, որ մենք պետքա խիստ պարտադիր երկնային կյանք վարենք, որպեսզի լինենք քահանա։ Երկրային կյանքը բացառում է քահանայությունը ընդհանրապես երկրի վրա։ Եվ այստեղ մենք նայենք հետևյալ հանգամանքին։
Քրիստոսը ինչ արեց իր կյանքի մեջ։ Ինչ ձեռքբերում ունեցավ ինքը իր կյանքի մեջ։ Մի ձեռքբերում։ Դա մի ձեռքբերում էր։ Եբրայեցիս թուղթը սարսափելի ուղղակի անկոտրում անողորմ ձևով ներկայացնում է Քրիստոսի ամբողջ ընթացքը 3 համարների մեջ։ 3, դա 5-րդ գլուխն է Եբրայեցիս թղթի։ Դա 7-րդ, 8-րդ եւ 9-րդ խոսքերն են Եբրայեցիս թղթի։ 3 համարներ։ Նրա մասին գրված է. նա, այսինքն Քրիստոսը, որ իր մարմնի օրերում ներ, այսինքն երկրի վրա էր, սաստիկ գոչումով եւ արտասուքով անոր աղոտք եւ աղաչանք կմատուցաներ, որ կարող էր իրեն մահվանի ազատել, եւ լսվեցավ իր բարեպաշտության պատճառով։ Քահանաներ, լսելի եք դուք Աստծուն։ Հովանես ասում է, որ մենք գիտենք, որ եթե մենք աղաղակում ենք Տերոջը իրեն կամքի համաձայն, ապա նա լսում է մեզ։ Եվ գիտենք, որ եթե մեզ կա լսող, ուրեմն ստանում ենք նաև մեր խնդրվածքի պատասխանը։ Բանից պարզվում է, որ Աստված կարող է նաև չլսի աղոթքը։ Այն աղոթքները, որը որ նրա կամքի համաձայն չեն, չլսի այդ աղոթքները։ Նա չլսի, ինչպես Եսայի մարգարեն նույնպես աղաղակում է այդ մասին եւ ասում Աստծո անունից, Աստծո հեղինակությունից, երբ որ դուք շատացնում եք ձեր աղոթքները, ես փակում եմ իմ ակաշները, չեմ լսում ձեզ։ Ես չեմ լսում ձեր աղոթքները, Աստված ասում է։ Քահանաներ, որտեղ եք քահանաներ, որտեղ եք, որտեղ է ձեր քահանայությունը։ Եվ նաև Քրիստոսին 8-րդ խոսք, թեկուզ եւ նա որդի էր, ինչ է նշանակում թեկուզ եւ, ոնց որ ասես, հետո ինչ, ես ասում որդի եմ, ես կասեմ քեզ, հետո ինչ, ինչու հետո ինչ, ստորագետ, ստորագետ, միտքը շարունակենք, թեկուզ եւ նա որդի էր, բայց, այս բայցը, ես չեմ սիրում բայցը, եթե են իսկ կամ, սրան կասկասներ են առաջացնում, բայց այստեղի բայցը ոչ թե կասկածը առաջացնում, այլ ներկայացնում է հավասարման աջ մասը, թեկուզ եւ նա որդի էր, հավասարման ձախ մաս, բայց հավասարման աջ մաս, այն չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Քահանաներ, դուք ասում եք, որ Քրիստոսը ձեր վարդապետն է, դուք ասում եք, որ Քրիստոսը ձեր ուսուցիչն է, ես ասում եմ ամեն, դուք տառապանքի միջոցով սովորում եք հնազանդություն Աստծուց, թե տառապեստել եք տալիս ուրիշներին, նրանց ուսերին, նրանց վզին դնելով բեր, ծանրագույն, տարորելով նրանց, արհամարելով եւ անարգելով, եւ ինչպես որ առաջի տարիներին այդ քահանակոչվածները նրանք վերցնում էին ու զոհաբերում էին հազարավոր կենդանիներ, դուք այսօր զոհաբերում եք հազարավոր հոգիներ ու մարդիկ, որոնց տարորելով տանում եք իբր թե դուք քահանայություն, հովություն եք անում նրանց վրա, իբր թե, բայց երբ որ նրանք ընկնում են նեղության մեջ, երբ որ նրանք գտնում են հարվածների տակ, երբ որ նրանք ահավոր վիճակների մեջ են, ոչ մեկը ձեզանից նրան ձեռք չի մեկնում ու չի բարձրացնում։ Դուք տարածում եք նրանց մեղքերը, դուք տարածում եք նրանց խոստովանությունները, դուք սկսում եք վերահսկել նրանց իրանց այս խոստովանություններով ձեր սեփական պիղծ կեղտերը ու մեղքերը ծածկելով մարդկանցից ու մյուսներից, որպեսզի կարողանաք իշխող վերադաս դիրք ունենաք մարդկանց նկատմամբ։ Բայց քահանան ինչպեսին պիտի լիներ։ 9-րդ խոսք, ու երբ որ կատարյալ դարձավ բոլոր իրեն հնազանդողների համար հավիտենական փրկության պատճառ դարձավ։ Քահանաներ, դուք դառնում եք պատճառ հավիտենական փրկության համար մարդկանց հոգիների, դուք պատճառ դառնում եք։ Դուք կարող եք պատճառ դառնալ այդ փրկության միայն մի դեպքում, եթե դուք այդ տառապանքի ուղով գնաք։ Բայց ո՞նց անենք սա, ո՞նց հասկանանք Քրիստոսին, ինչ արեց Քրիստոսը իր կյանքի մեջ, մեծ հաշվով ինչ արեց, նա ոչինչ չարեց, ոչինչ, միայն մի բան նա կատարեց, նա իր անձը հնազանդեցրեց Աստծուն, որն էր դա, նա ինքը
իրեն որպես զոհ մատուցեց։ Նա ինքը իրեն ասոցացրեց Աստծո զոհասեղանի հետ։ Նա ինքը իրեն դրեց Աստծո զոհասեղանի վրա։ Նա թույլ տվեց, որ Աստված իրեն Քրիստոսին վերցնի եւ զոհաբերի զոհասեղանին։ Նա չփախավ այդ զոհասեղանից։ Քանի անգամ ասացին իջի, խաչից, նա չիջավ։ Իջի խաչից, նա չիջավ։ Դու դեռ խաչն էլ չես բարձրացել, բարեկամ։ Դու իսկ չգիտես էլ խաչը ինչ բան է։ Ու դու ուզում ես ուրիշներին խաչից բան սովորացնես։ Խաչի վրա չես երեղել ու չգիտես խաչի համը։ Ու դու ուզում ես խաչից խոսաս։ Դու չգիտես ինչ է արհամարանքը ու աշխարը։ Դու չգիտես քո եկեղեցական դիրքերը ու քո մարդասպանությունները, որով դու մյուսներին սպանում ես, որպեսզի քո դիրքերը հաստատես։ Եվ դու խաչի վրա երբեք չես եղել ու խոսում ես խաչից։ Ո՞վ է քո ուսուցիչը, ով քեզ սովորացրեց այդպես ապրել, ով քեզ վարթապետեց, որ դու պետք է գնաս այդ ճանապարհով, ով ասեց, որն է այդ օրինակը, որով դու տեսար, ու ինձ տեսար այդ օրինակը։ Ինչու՞ չի փոխվում քո կյանքը։ Դու քահանա ես, ես ասում եմ ամեն։ Դու վարթապետ ես, ես ասում եմ ամեն։ Դու ուսուցիչ ես, ասում եմ ամեն։ Դու առաքյալ ես, ես ասում եմ ամեն։ Դու մարգարեի ես, ես ասում եմ ամեն։ Դու հովիվ ես, ես ասում եմ ամեն։ Ամեն, քո բոլոր ծառայությունները ամեն։ Բայց մի տարբերակ, եթե դու քահանա ես, դու պետք է սովորես զոհաբերել։ Եվ ամենասարսափելին գիտես որն է, ուշադիր լսի, ամենասարսափելին հետևյալն է։ Դու պետք է զոհաբերես ոչ թե ուրիշին, այլ ինքդ քեզ։ Դու պետք է ոչ թե ուրիշին դնես այդ խաչի վրա, այլ ինքդ խաչվես այդ խաչի վրա։ Գալատացի թուղթ, երկրորդ գլուխ, 19-20 խոսքեր, 19-րդ խոսքը ներկայացնում է, որ Պողոսը սառասպյալսը Քրիստու, խաչվեց Քրիստոսի հետ, ոչ թե կողքին, այլ Քրիստոսի հետ։ Նա դարձավ մեկ իր ուսուցչի հետ, նա դարձավ մեկ իր քահանայի հետ, եւ նա սկսեց իրական քահանայություն անել։ Ուսումնասիրի առաջի երկրորդ Կորինթացի թղթերը, 6 կետ կա այնտեղ, 6 կետ, 6 տեղեր, 6 գլուխներ, որտեղ ինքը ներկայացնում է իր սարսափելի տառապանքները, սուտ եղբայրների մեջ, հանցագործների մեջ, ավազակների մեջ, մարդասպանների մեջ, հավատքից հեռու մարդկանց մեջ։ Եվ այս ամենը լրի հավատքի շրջան։ Ամենտեղ, ծովի անդունդներում, մերկության մեջ, սովի մեջ, ծոմապահությունների մեջ, անքնության մեջ, բարձր փափուկ պահի գլխի տակ, անքնության մեջ, ահա քահանայությունը։ Բայց այսօր իրական քահանաները իմ ծաղրողներ եք դուք, ոչ թե քահանաներ։ Իրական քահանայությունը արհամարող հայհոյող, ոչ թե քահանաներ։ Եվ դուք չեք էլ հասկանում, որ այսքան մարդկանց, որոնց Աստված կանչել է քահանայության, որ դուք սա ամբողջը վատ օրինակ եք ծառայում։ Եվ նա մտածում է, որ քահանայությունը դա է, այ իրանք ասու քահանաներն են, իրանք ասու թագավորներն են։ Վերջ, գրված է, չէ՞, Պետրոս Արաքյալը ասում է, որ դուք թագավորական քահանություն ենք ուրում, մենք թագավորական քահանություն ենք։ Ոչ, եթե դուք թագավորական քահանություն եք, ձեր կյանքում այդ քահանությունը պիտի լինի։ Դուք որպես քահանա ձեր վարդապետի նման, եթե նա ձեր վարդապետն է, Քրիստոսի նման, դուք պետք է կարողանաք ինքներդ ձեզ զոհաբերեք եւ ինքներդ ձեր զոհը որպես քահանա ներկայացնեք Աստծուն։ Մի գաղտնիք ասեմ ձեզ, այդպես վառ մեկն է ձեր զոհին, իբր թե դուք այհենց նա եք, որ պետք է զոհաբերեք, իբր թե դուք արդեն հասած եք, մեկն է զոհին։ Ես ձեզ մի գաղտնիք ասեմ, մտեք Աստծո մեջ, նա թույլ կտա, եւ նրա հայացքով նայեք ձերի սեփական քահանայությանը եւ ձերի սեփական զոհաբերությանը, ձեր անձի զոհաբերությանը։ Նայեք թե Աստված ինչպեսի հայացքով նայում է հարցին, ինչպես է նա տեսնում քո զոհաբերությունը ու քո քահանայությունը։ Այդ ժամանակ դու գնահատական կտաս, իսկ գուցե բերանդ փակես եւ այլևս չխոսես ողբի երեմա երրորդ գլուխ։ Сидит у изъёна и молчит, полагает уста свои в прах,
помышляя, может быть, еще есть надежда. Ага. Бянк пакесалива чехлоси. Ишпес хобе. Чичун в район в гнумеш. Инка мохли мечер. Болоры ян лекелейн. Болора айхоюмейн. Екав ми пах. Ефрханди бетасун. Пакец бедана. Айлевш чкаруа завхоси. Ես չեմ կարող չխոսեմ քեզ հետ այս մասին։ Ես պետք է քեզ ասեմ այս մասին։ Կլսես, թե չէ դա քո բանն է։ Կուզես նայես, թե չէ դա քո բանն է։ Կուզես հետևես, թե չէ դա քո բանն է։ Աստված ասում է. Երուսաղեմի պարիսպներին դրեցի ստարաժեր, պահապաններ։ И они не будут умолкать ни днём, ни ночью. Եվ նրանք պիտի չդադարեն, չլռեն, ոչ գիշեր, ոչ ցերեկ. Օ վի, նապամանայի շեյա Գոսպոդին ումալկայտե։ Օ դուք, դերուս մասին հիշեցնողները, մեկ լռի, մինչև որ նա Երուսաղեմը երկրի վրա փառավոր չանի։ Մեկ լռի։ Եվ այսօր Աստված ինձ անհանգստացնում է հենց դրա համար։ Իսկ հիմա մոտենում են ավելի մեծ փորձություններ, ավելի մեծ ալիքներ։ Շարժվեք դեպի Տերը։ Կատարեք իրական քահանայություն։ Զոհաբերեք ոչ թե ուրիշներին, այլ ձեզ։ Դրեք զոհասեղանի վրա ոչ թե ուրիշներին, այլ ձեզ։ Եվ թող Աստված ինքը իր հայացքով գնահատի ձեր զոհաբերությունը։ Եվ թող Աստված ինքը իր դիրքով մտածի Եփեսացի թղթի մեջ գրվածը, ինչպես որ Տեր Հիսուս Քրիստոսյանունով Տերը մեզ վերցրեց, փրկեց և նստացրեց երկնավորներում է։ Իրոնք ես ու դու երկնավորների մեջ ենք։ Եթե ամեն, ուրեմն իմ ու քո կյանքը պիտի փոխված լինի։ Եթե չի փոխված, ես ու դու ստախոսներ ենք։ Սրբության հոգին հենց այնպես չի, որ եկել է մեզ հետ ու մեր մեջ։ Աստված անմիջնական մեզ այդ շփումը, որպեսզի այդ շփումից մենք ձևավորվենք Աստծո պատկերով նմանության պես։ Կուզեմ, որ սա ռեֆորմացնի քո կյանքը։ Կուզեմ, որ դու մի հատ նոր ռակուրսով նայես այս հարցին, Աստծո հայացքով, Սուրբ Հոգու հայացքով նայես այս հարցին։ Թող Տերը օգնի քեզ, Տերը օգնի քո ընթացքը, Տերը օգնի քո տունը, խաղաղություն քո տանը, ամեն։